Ապաստարանների մասով կասեք, Ջերմուկում ինչի են ապաստարաններ կարգի բերում։ Ապաստարանների մասով զանգվածային լրատվության միջոցներով այդ եղանակով տեղեկատվություն չեմ տրամադրել։ Եթե կոնկրետ քաղաքի եղանակով ուղարկեք դիտությունը, սիրով կպատասխանեմ։ Ապաստարանների թեմայով ցած հայտնել է նաև մեր հակառակորդի դիտումները։ Ապաստարանները ստերության մի նպատակի համար են, որ մեր հասարակության ժողովրդի անախտանի կամ արտական իրավիճակների դեպքում բազմազանության ժամանակ ստաղակարծիական հասարակության պաշտպանություն։ Իսկ այդուհանդերձ ձեր մի բարկյան էլի մի բան հասկանան կներեք, ասում եք փակ է, բայց հրապարակվել են կադրերը եւ վերջո գաղտնի չի, որ ապաստարաններ կան։ Ամեն դեպքում վտանգը դուք տեսնում եք էլի Ջերմուկի վրա հարձակման կամ դիտեմ։ Մենք պատերազմական իրավիճակում ենք, վտանգ ամեն օր կարան է։ Չարանային որ խմբի մեր կան ֆինանսական դեր չեն այցելի, քան որ բախվում են պետությունը իսկ ծրագրերը քայլում իրականացնել, որ խմբիրը ծրագրով ծրագրեր կան մեր ծրագրերի առումով բազմաթիվ դասեր ունեցի եւ ունեմ մեկ այլ հարաբերական նաեւ հանդիպումների դասեր ունեցի Ես ասում եմ, որ մենք ունենք մարդու քննարկումներ, որտեղ այսպեսի քննարկումներ կարող են ստացվել, բայց ծրագրերի նախագծերը քննարկումներ, Իրանոցի քննարկումները հետ նաև դասի վերջում քննարկել են, դրա ցուցիչը քննարկել են, որ դուները բախվում են, որ մի հաղթահարման է դառնալու։